հարտիրոջ, հալելույա։ Այսօր ես չեմ պատգամա խոսել, այսօր մեր Լևոն եղբայրն է Ղարաբաղից, նա հովիվ եղբայր է, շատ մեզ համար սիրելի, եւ քանի որ Հայաստան էր եկել, մենք առիթից օգտվեցինք ու խնդրեցինք, որ գա մեզ մոտ այսօր։ Շնորհակալ ենք Լևոն ջան, որ ընդունել ես, եղբայր, տերը թող խոսքը իր օրհնի քո միջոցով։ Հարտիրոջ։ Աբրահամ ապա հովիվ եղբայրը Արցախից, հատամ բարձել ես կի խար, հետա, դիանքարը, հալելույա, հարկ Հիսուսին, Աբրահամ ինչ չող ներկայացրեց Աստծո հարկը ներկայությունը, որ չգիտեմ, արդեն ուրիշ բանի մասին խոսելու կարիք կա թե չէ, ամեն, հավիտենության մենք մենք երկրպագելու ենք այդ հարկի մեջ հավիտյան, հալելույա, հարկ Տիրոջը, իրականում մենք հիմա արդեն ապրում ենք հավիտենության մեջ, մենք հավիտենական կյանք ունենք հիմա, մենք ապրում ենք հավիտենական չափանիշների մեջ, մենք չենք գնալու հավիտենության մեջ մի օր, մենք հիմա հավիտենության մեջ ենք, ամեն, Հովանես, Հովանես 11:24, Հիսուսը մարդկային ասեց, ինձ հավատացողը հավիտյան մահ չի տեսնի, հավատում ես սրան, ասեց, ամեն, ես հավատում եմ, հալելույա, Հարկ Տիրոջ, մենք չենք մեռնելու, մենք կամ փոխվելու ենք ու հափշտակվելու ենք, կամ ննջելու ենք, հետո հարություն ենք առնել, ամեն, բայց մահը մեր կողքով նույնիսկ չի անցնելու, որովհետև մենք արդեն հիմա ունենք հավիտենական կյանք, հալելույա, Հարկ Հիսուսին այսօրվա համար, ես տետրս չեմ բերել, թողել եմ այդտեղ, չեմ ուզում, չէ պետք, որովհետև սենց ես հիմա Սուրբ Գրքի անսահմանության և հավիտենական չափանիշների մեջ ուզ ժամանակը ինչ կանա, որ տեղավոր մենք, հա, հավիտենական չափանիշների մեջ, Պարտիրոջ։ Հա, չէ, ծննդոցից միշտ հայտնություն, գիտես, երբ որ քարոզ կա, սկսում ես ու վերջ մենք պայմանով, որ մեզ էլ դիմացնես, հա, հալելույա, Հարկ Հիսուսին, շնորհակալ եմ Աբրահամ այսօրվա համար, Ռաբերի համար, ուրախ եմ, որ ձեր մեջ եմ, Հարկ Տիրոջը, օրհնյալ մեր Տերը, ուզում եմ մի նյութի շուրջ խորհրդացենք, գիտեք, այդ խոսքը հենց չորս տեղ գրված Աստվածաշնչում, եթե մի բանի մասին մի քանի անգամ գրված է, այն է չորս անգամ, մի անգամ հին կտակարանում, երեք անգամ նոր կտակարանում, ուրեմն դա շատ կարևոր բան է, ամեն, արդարը հավատքով է ապրում, ամեն, Համբակում Մարկարեն այդ մասին ասում, Ռոմեացիների թուղթը, Գալատացիների թուղթը, Եբրայացիների թուղթը, ամեն, արդարը հավատքով ապրում, Համբակում 4:2 նա, Ռոմեացիների 1:17 նա, մի խոսքով, բոլորը դեպ բերը գիտեք, արդարը հավատքով է ապրում, Աստված նախատեսել է, Աստված ծրագրել է, Աստված դենց ապրի, սկզբունք ապրի, որ արդարը ապրի հավատքով, ոչ այդ կերպ, եթե ասում է արդարը հավատքով ապրում, պիտի հավատքով ապրի, ուրեմն ուրիշ ձև չի կարա ապրի, ամեն, այստեղ արդարներ կան, ընդամենը բամյուսները, արդարացման պրոցեսի մեջ է, ավելի արդարներ կան, ավելի արդարներ, ժողովուրդ մենք ունենք Քրիստոսի արդարությունը հիմա այստեղ, մենք արդարությունը մի բան չի, որ ձեռքաբերվում գործերով, արդարությունը դա պարգև է, Ռոմեացիների 3:24-ն ասում է, որ նրա շնորհքով ձրի են արդարանում, երբ մենք Հիսուսին ընդունեցինք մեր կյանքի Տերը, երբ Աստված մեզ վերցրեց խավարի իշխանությունից և դրեց իր թագավորության մեջ, այն պահից, երբ մենք վերստին ծնվեցինք, մենք արդար ենք, և մենք ունենք նույն արդարությունը, ինչ որ Հիսուս Քրիստոսը, կարող ես ասել ամեն, ամեն, քո կողքի արդարին ողջույն իր մի հատ, արդարի ողջույնը կարող ես ընդունել, հալելույա, Հարկ Հիսուսին, ոմանք մտածում են, այս շատ կարևոր հարց է, սա ամենագլխավոր հարցն է, սա հիմնային հարց է, ֆունդամենտալ, որի վրա գլորվում են շատերը, և որը հիմք է մեր հոգևոր կյանքի ընթացքի համար, այս արդարը հավատքով ապրում, չարդարը չի կարող հավատքով ապրել, ամեն,
եթե արդարն է հավատքով ապրում, ուրեմն ով արդար չի, կամ ով իրա արդար չի համարում, չի հավատում որ ինքը, ինքը չի կարող հավատքով ապրել։ Ամեն ասես սա։ Որովհետև մարդ հավատքով արդարանում, նրա շնորհքով։ Ամեն, ալելույա։ Եվ դրա համար շատ կարևոր է, որ մենք սա իմանանք։ Օրինակ շատերը կամ ոմանք Հակոբոս գրքում գրված է, չէ՞, ասում է արդարի ժերմերանդա ոտքը ազդեցություն ունի։ Ու ինչ են անում ոմանք, երբ որ խնդիր առնում, ասում են, այ այս աղբերը, որ իմ համար աղոթի, այ այս մեկը։ Գիտեք ինչի համար են դա ասում, իրանք այդ մեկին իրանցից ավելի արդար են համարում։ Բայց ուրիշ արդար չկա։ Արդար մեկը դա Հիսուս Քրիստոսն է։ Միայն Հիսուս Քրիստոսն է։ Եվ Քրիստոսի մեջ մենք բոլորս այդ արդար մեկն ենք։ Ամեն։ Ամեն։ Դու այդ արդար մեկն ես։ Ու կարիք չկա, որ ինչ որ մեկը։ Ամեն։ Մենք իրար կարիք ունենք հաղորդակցության, միմյանց վեր-վեր առնելու եւ այլն։ Բայց ոչ այն հիմքի վրա, որ արդար մեկը իմ համար աղոթի։ Ամեն։ Մենք բոլորս ունենք նույն արդարությունը, ինչ որ Հիսուս Քրիստոսը, որովհետեւ արդարությունը Աստծո պարգևն է, Ռոմեացիների 5:17-ում գրված է, նրանք, ովքեր որ կառնեն շնորհքի առատությունը եւ արդարության պարգևը, այս կյանքի մեջ կթակավորեն Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ալելույա։ Ամեն։ Հարկ Հիսուսին դրա համար։ Հիմա արդարը հավատքով ապրում։ Աստված նախատեսել է, որ իր զավակները, արդարները Բերեստին ծնված, գրկված Աստծո որդիները ապրեն հավատքով։ Սա մենք շնորհապարտված ենք ապրելու հավատքով, ուրիշ ճանապարհ չկա։ Եվ եթե հավատքով չի, ուրեմն մենք չենք կարող Աստծո թագավորության մեջ որևէ բան անել։ Եբրայերենի թղթի հեղինակն ասում է, Աստծուն մոտեցողը պիտի հավատա, որ Աստված կա եւ վարձահատույցալն ամեն այն ամենի, որ իրեն քնտրում են։ Ամեն։ Այսինքն Աստծո արքայության մեջ, երկնքի արքայության մեջ ուրիշ քայլելու, շարժվելու, գործելու, որևէ բան առնելու տարբերակ չկա, միայն հավատքն է։ Հավատքն է այն միջոցը, այն գործիքը։ Ոմանք կարող են ինձ հիմա քարկոցել, որ հավատքին ասում են գործիք, որովհետև ոմանք ասում են հավատքը դա Քրիստոսն է, բայց հավատքով մենք Քրիստոսին ունենք։ Ամեն։ Հավատքը գործիք է, հավատքը միջոց է Աստծուց մեզ տրված, որով մենք ունենք Աստծո բոլոր օրհնությունները, Աստծո շնորհքը, հենց Հիսուսին է հավատքով մենք ունենք։ Ամեն։ Ես մի անգամ լսեցի Քենեթ Կոպլենդին, բոլոր դերերին Ամերիկանոս Նիկոլոս Գարուշին ինքնարը բարում։ Լսեցի ինքը շատ հետաքրքիր բան ասեց, ինձ գրավեց դա, բռնեց։ Ինքը տարիներ շարունակ Օրալ Ռոբերտսի վարորդն ա եղել, օթաչուն ա եղել, եւ իր հետ ուղեկցել ա իրան տարբեր ծառայություններ եւ իր հետ ծառայել ա։ Եվ ինքը հետաքրքիր բան ասեց, իմ համար ֆենոմենալ բան ասեց, Օրալ Ռոբերտսը հավատքը գործածում էր ոնց որ մեխանիկը, մեխենայի բարբետը այդ գործիքները, գլուչներն է օգտագործում։ Այսինքն ցանկացած գործի բարբետ ունի համապատասխան գործիքներ, եւ ինքը գիտի այս գործիքը, այս գործի համար է, այս գործիքը այս ասում Օրալ Ռոբերտսը օգտագործում էր հավատքը ոնց որ հմուտ բարբետը իր գործը անելուց։ Ինձ դա բռնեց, ես ասացի, ես ուզում եմ ճանաչեմ այդ հավատքը։ Ես ուզում եմ ունենալ այդ հավատքը, որովհետև ամեն ինչ որ մենք կարող ենք ունենալ Աստծո արքայության մեջ, Աստծո խոսքից մենք կարող ենք ունենալ հավատքով, եւ միայն հավատքով։ Ամեն ինչ որ մենք կարող ենք անել երբևէ երկրի վրա, որպես Աստծո որդիներ, մենք կարող ենք անել միայն հավատքով։ Ամեն, առանց Աստծո հավատքի, գրված է նույն Եբրայերենի 11:6-ում, հնարավոր չի Աստծուն հաճելի լինել։ Հայտարարում առաքյալ առանց հավատքի անհնար է Աստծուն հաճելի լինել։ Ամեն։ Եվ Հիսուսը ասեց, ասում է, առանց հավատքի Աստծուց որևէ մեկը որևէ բան չի կարող առնել։ Ամեն։ Ուրեմն սա շատ կարևոր է։ Ուզում եմ այսօր մի փոքր քննարկենք, այսպես խորամուխ լինենք այս թեմայի մեջ, որովհետև ըստ իս սա ֆունդամենտալ կարևոր ոլորտ է, որպեսզի մենք գործնական ապրենք։ Գիտեք ինչ եմ նկատել։ Շատ քրիստոնյաներ, ես ինքս
հաճախ մենք կարդում ենք բաներ Աստվածաշնչից եւ ուշադրություն չենք դարձնում բարերի իմաստին ու նշանակությանը։ Մենք օգտագործում ենք այդ բարերը, կիրառում ենք, ասում ենք, որտեղ լսել ենք մենք այդպես կրոնավոր ձևով մենք ասում ենք, կիրառում ենք, օգտագործում ենք, բայց այդ բարի իմաստը, էությունը, միտքը, սուտը չենք հասկանում։ Բայց մենք չենք կարող քայլել համապատասխան կեր, եթե մենք չիմանանք ինչ ասում եւ ինչ է համար։ Օրինակ երկար ժամանակ որ ասեմ կարողացի ծաղիկ են դրա Եփեսացիների 2:8 շնորհքով եք բրկված հավատքի ձեռքով եւ սա ձեզնից չի, այլ Աստծո ձրի պարգևն է։ Ամեն օր որ մեկը չբարձրանա։ Երկար ժամանակ դեռևս նույնիսկ ծառայության ժամանակ ես այդքան լավ չէի տարբերում որն է շնորհքը, որն է հավատքը։ Եվ դրանից որն է Աստծո պարգևը։ Ձեր մոտ հարց առաջացել է։ Ինձ երբեմն եղել է հարց ընդ վերասնել, հիմա այստեղ ի՞նչ ասում, շնորհքն է Աստծո պարգևը, թե հավատքն է Աստծո պարգևը։ Շնորհքն է Աստծո պարգևը, հավատքն է Աստծո պարգևը։ Բայց շնորհքը իր իմաստը նշանակություն ունի, հավատքը իր իմաստը նշանակություն ունի։ Մենք շնորհքով ենք փրկված հավատքի ձեռքով։ Հավատքը վերցնում է այն, ինչ որ արել է Տիրոջ շնորհքը։ Ամեն։ Տիրոջ շնորհքը դա արեց իմ ու քո համար։ Բայց հավատքն ավերցնում, հավատքն ընդունում եւ իրական դարձնում, բանը մարմին դարձնում մեր կյանքում։ Ամեն։ Ու սա շատ կարևոր է, որ մենք իմանանք։ Ինքնաբերաբար չի լինում։ Ինքնաբերաբար մարդ չի փրկվում։ Հավատ առանց հավատքի գործունեության դրսևորման, կիրառման մարդ չի կարող փրկվել։ Նույնը բժշկվելը։ Առանց հավատքի առկայության, հիշում եք Հիսուսին իր քաղաքում Նազարեթում գրված է, ինքը Մարկոս ավետարանը այդ մասին արձանագրում է, որ ոչ մի հրաշք չկարողացավ անել, չկարողացավ բառնալ, չկարողացավ իրանց թերահավատության, անհավատության պատճառով։ Այսինքն հավատքը առկա չէ եւ դեռ այնտեղ չկարողացավ որևէ բան անել, որովհետեւ ցանկացած գերբնական դրսևորման համար, որպեսզի դա Ա գետից հասնի Բ գետին, այսինքն երկնքից հասնի երկրին, Աստծուց հասնի մարդու, հավատք է պետք։ Առանց հավատքի հնարավոր չի դա հասնի այստեղ։ Առանց հավատքի հնարավոր չի սա գնա այնտեղ։ Ամեն։ Հավատք, արդարը հավատքով ապրում։ Ալելույա, հարկ Հիսուսի։ Հավատքը այն միջոցն է, որ Աստված տվել է, որպեսզի մենք հաղորդակից ունենք Աստվածային բնությանը։ Ալելույա։ Եվ որովհետև Պետրոսն ասում է, ամենամեծ ու պատվական խոստումներն են մեզ տրված, որպեսզի նրանցով հաղորդակից ունենք Աստվածային բնությանը։ Ամեն։ Ալելույա։ Երբ մարդիկ հավատք ասում են, հավատք բառը օգտագործում են, բայց ուրիշ բան են հասկանում։ Ցույց տվեք երկու օրինակ ասեմ։ Օրինակ մարդու որդին երբ որ գա, արդյոք երկրի վրա հավատքը գտնի։ Եթե մենք այս խոսքը ասում ենք ու մտածում ենք, որ Տերը ի նկատի ուներ մարդու որդին երբ որ գա երկրի վրա հավատացյալներ կգտնի, կամ քննեցեք ձեր անձերը, թե արդյոք հավատքի մեջ եք։ Եթե մենք հասկանում ենք, քննեցեք ձեր անձերը, թե արդյոք հոգևոր կյանքի մեջ եք, բայց այդպեսի բան դրված չեն դա։ Եթե գրված պետք լիներ, գրված թե արդյոք հոգևոր կյանքի մեջ եք, գրված լիներ հոգևոր կյանքի մեջ եք, գրվածա քննեցեք ձեր անձերը, թե արդյոք հավատքի մեջ եք։ Այդ գործիքը ունեք, կիրառում եք այդ գործիքը, կարողանում եք հավատքը օգտագործել, որպեսզի Աստծո խոստումները իրական դառնա ձեր կյանքում, որպեսզի քայլեք, որովհետև հավատքով ենք քայլում, ոչ թե երևույթով։ Ոչ միայն արդարը հավատքով է ապրում, այլ նաև հավատքով է քայլում, բայց ոչ երևույթով, ոչ զգացմունքներով, ոչ հասկացողության մարդկային, հավատքով։ Ամեն։ Դրա համար մենք պետք է ուշադրություն դարձնենք եւ բարերին, եւ նրանց իմաստին, եւ առավել եւս իր հոգեոր նշանակության, ինչ որ Աստված ասել է։ Ամեն։ Այս միանգամից ուզում եմ բացառեմ խոսքից մեջ մի բան, հավատքը
չի շարժում աստծուն։ Ինչի նկատի ունեմ, հավատքով մենք չենք ստիպում, որ աստված ինչ-որ մի բան անի, ոմանք մտածում են, որ հավատքը, և հավատքը ցնորք ու երևակայություն չի, հավատքը նա չի, օրինակ ես հիմա մտածեմ, որ իմ գերբանում $1,000 փող կա, ու հավատամ ու լինի, չէ, չի լինի, դրա մասին չի խոսքը, որովհետև հավատքը բացառապես կապ ունի Աստծո խոսքի հետ, հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից է, առանց Աստծո խոսքի հնարավոր չի հավատք լինի, առանց Աստծո խոսքի հնարավոր չի մարդ հավատա, երբեմն ինձ ասում հավատում ես, ասում հա, ասում սուրգիր տարտնես, ասում չէ, ասում ուրեմն չես հավատ, հնարավոր չի մարդ հավատա Աստծուն առանց Աստծո խոսքի, ստեղ խնդիրը նա չի, հավատում է, որ Աստված կա, թե չէ, դեպքում էլ են հավատում, և գիտեն իրենց ճակատագրերի նախասահմանությունը, դևերը գիտեն, որ իրանք պահված են կրակվիլիչի համար, հիշում եք, որ ասես ժամանակին չուտ եկել այս ինստանջելով, գիտեն այդ մասին, ու դրան հավատում են, դևերը բայց չունեն Աստծո խոստումները, որ մենք ունենք, ամեն, ու դևերը չեն կարա հավատան Աստծուն այնպես, ոնց որ մենք ենք հավատում, հավատալ Աստծուն նշանակում է հավատալ Աստծո ասածներին, երբ որ մենք ասում ենք, «Ես ինչին հավատում եմ կամ ինչին չեմ հավատում»՝ ի նկատի ունենք, «Ես մարդու ասածներին հավատում եմ կամ չեմ հավատում»։ Ամեն, հավատալ Աստծուն նշանակում է հավատալ Աստծո ասածներին, այսինքն Աստծուն հավատալու համար անհրաժեշտ է իմանալ ինչ է ասել Աստված, մասնավորապես ինչ է ասել իր խոսքի մեջ, գրված խոսքը լիարժեք և ամբողջական հիմքը, սուբստանցիա է հավատքի համար, մեր հավատքի հիմքը այս խոսքն է, իհարկե մենք գիտենք նաև Աստուծո հայտնությամբ խոսքը, դեսիլ, մարգարեություն, առաջնորդություն, եթե գիտենք որ տերն է մեզ ասել, դա հիմքը հավատքի համար, որ մենք վերցնենք, այսինքն հավատքը Աստծուց լսելուց, հավատքը Աստծո խոսքից լսելուց է միանշանակ, և սա չի կարող փոխվել, ամեն, այն ինչ որ եթե Աստված չի ասել, ինչքան էլ ուզում ես հավատա, ոչինչ տեղի չի ունենա, ամեն, Աստծո հավատքը կապ ունի Աստծո խոսքի հետ, Մարկոս 11-րդ գլխի, կարծեմ 22 խոսքում Հիսուսն ասեց Աստծո հավատք ունեցեք, եթե ասեց Աստծո հավատք ունեցեք, ուրեմն կարանք ուրիշ հավատք էլ ունենանք, ամեն, Աստծո հավատքը, որ մենք կարիք ունենք հենց Աստծո հավատքի, և այն ինչի մասին խոսում ենք, դա Աստծո հավատքն է, կապ ունի Աստծո խոսքի հետ, միանշանակ կապ ունի Աստծո խոսքի հետ, հավատքը լսելուց է, լսել է Աստծո խոսքից, ու այս պարագայում շատ կարևոր է, մենք ինչ ենք լսում, եկեք մի տեղ նայենք, նոր շարունակենք, հա, Մարկոս 4-րդ գլխի, հիմա ասեմ, որ խոսքն է, Մարկոս 4-րդ գլխի, 24 խոսքը, և ասեց նրանց, նայեցեք, ինչ եք լսում, սրելից ուշադրություն դարձրու, ինչ ես լսում, շատ կարևոր է, թե դու ինչ ես լսում, երբ որ կարդում ես աստվածաշունչը, շատ կարևոր է, ինչ ես լսում, երբ որ լսում ես հիմա ինձ, շատ կարևոր է, ինչ ես լսում, որովհետև հիմա երկու հոգի այդտեղ նստած, այս նույն խոսքը, որ ես խոսում եմ, դուք տարբեր բաներ եք լսում, ու հնարավոր է տարբեր բաներ լսեք, ու շատ կարևոր է, ինչ ես լսում, ամեն, աստվածաշնչում, ես երկու տեսակի եմ բաժանում Աստծո խոսքը, ընդհանուր գլոբալ, աստվածաշնչում կան գրված պատվիրանքներ, որոնք մենք պիտի կատարենք, որոնց պիտի հնազանդվենք, և աստվածաշնչում գրված են ճշմարտություններ, որոնց պիտի հավատանք, այսինքն այլ կերպ հնարավոր չի պատվիրանքին հավատալ, համաձայն ես, օրինակ սիրիր քո ընկերոջը քո հանձիպես, ես կարամ դրան հավատալ, չէ, ես կամ պիտի անեմ կամ չպիտի անեմ, բայց օրինակ Ռոմեացիների 5:5, Աստծո սերը Սուրբ Հոգով սփռված է մեր սրտերում, ես սա ինչ անեմ, ես կամ պիտի հավատամ, որ սփռված է, կամ չպիտի հավատամ, որ սփռված է, ամեն, անդադար աղոտ կարեք, ես սրան չեմ կարա հավատալ,
կամ պիտի անեմ, կամ չպիտի անեմ։ Բայց օրինակ նրա վերքերով բժշկված եք, ես էստեղ անելիք չունեմ, ես կամ պիտի հավատամ, որ բժշկված եմ իր վերքերով, կամ չպիտի հավատամ, որ բժշկված եմ։ Ամեն։ Հավատքը, երբ որ ասում ենք լսելուց է լսելը Աստծո խոսքից, լսեք ուշադիր, սա շատ կարևոր է, հավատքը Աստծո խոսքի ճշմարտությունները լսելուց է։ Այսինքն, այն ամենը, ինչ որ արել է Տեր Հիսուսը մեր համար, այն ամենը, ինչ որ մենք ունենք Քրիստոսի մեջ լինելով հանդերձ, այն ամենը, ինչ որ մենք կարող ենք անել լինելով Հիսուսի մեջ, օրինակ գրված է, եթե մեկը Քրիստոսի մեջ է, նա նոր ստեղծված է, հներն անցան ամեն բան նոր եղավ։ Սա ֆենոմենալ ճշմարտություն է։ Ալելույա, փառք Հիսուսին սրա համար։ Ամեն բան նոր եղավ։ Ալելույա։ Բայց ես դեռ անելիք չունեմ։ Ես կամ հավատում եմ, որ հիմա ես Քրիստոսի մեջ եմ, եթե Քրիստոսի մեջ եմ, ուրեմն ամեն բան նոր եղավ, հները անցել են, կամ չեմ հավատում։ Ոմանք չեն հավատում։ Շատ քրիստոնյաներ կան, կարդում են Աստվածաշունչը, ու տենցը չեն հավատում։ Շատ քրիստոնյաներ կան, կարդում են Աստվածաշունչը, եւ տարիներ շարունակ ես ինքս էլ գիտեք հոգեոր աճը հասունությունը գալիս է ճշմարտության ճանաչողությունից եւ հավատքով քայլելը։ Մենք չենք կարող հավատքով քայլենք առանց ճշմարտությունը ճանաչելու։ Շատ քրիստոնյաներ ապրում են որպես ներված մեղավորներ։ Քիչ առաջ ասացի օքեր են արդար, ոմանք չէին համարձակում ձեռք բարձր։ Հիմա ասեմ արդար եմ, թե որ ասեն արդար եմ, ինչ արդար եմ։ Հպարտանում եմ։ Չէ, ինչ որ ճիշտ ասա, կապ չունի, հպարտանում ես, թե չես հպարտանում, ով ինչ ուզում ա, թող մտածի։ Նոր քիչ առաջ Facebook-ում նայեցի, մեկը գրել էր, ես գրառումներ եմ անում, գրել էր Լևոն Սարդարյանը Ջոյս Մայերի նման հերետոկությունա քարոզում մի լսեք իրան բան։ Թող ասի, ինչ անի։ Նշանակություն չունի մարդիկ ինչ են, նշանակություն չունի մարդկանց կարծիքը, կարևորը Աստծո կարծիքը։ Փողոս դասվել իմ համար բան չի մարդկանցից դատվելը, իմ դատավորը Տերն է։ Եթե Աստված ասում է, որ դու արդար ես, ասա ես արդար եմ, էլ կրոն մի խաղա։ Չէ, ես ամաչում եմ կամ չգիտեմ, չէ, եթե Աստված ասել է, ուրեմն դա այդպես է, ամեն։ Ճշմարտությունը սա է, որ մենք ներված մեղավորներ չենք, մենք արդարացած սուրբեր ենք։ Դու հավատում ես սրան։ Միչև քարկոզելը լսեք, խնդրում եմ, հետո քարկոզեք, հա։ Ես վերջում հնարավորություն կտամ քարկոզել, ներված մեղավորներ կլինեինք, եթե Հիսուսը հարություն առաջ չլիներ։ Եթե Հիսուսը հարություն առաջ չլիներ, ինքն որպես մշտնջենավոր զոհ մեր մեղքերի համար մեռած կլիներ, այլ զոհի կարիք չէր լինի, նոր զոհի, մենք ներված ենք, բայց մեղավոր ենք։ Ներված մեղավոր ենք։ Բայց փառք Հիսուսին, նա հարություն առել։ Դրա համար Հռոմեացիների 4:5-ը ասում, նա մեռավ մեր մեղքերի համար, բայց հարություն առավ մեզ արդարացնելու համար։ Ես խոստովանում եմ, երկար տարիներ ես համարը կարդացել եմ, սովորացրել եմ, քարոզել եմ, բայց չեմ հասկացել ոնց, այսինքն ինչ նշանակում մեզ արդարացնելու հարություն առավ։ Երբ որ Հիսուսը հարություն առավ, մենք իր հետ հարություն առանք, որպես նոր ստեղծագործություն, որ ասում է հներն անցավ, ամեն բան նոր եղավ։ Մենք իր հետ հարություն առանք որպես Աստծո սերմից ծնված, Պետրոսն ասում է, վերստին ծնվածելով ոչ թե ապականացու սերմից, այլ անապականացու Աստծո կենդանի հավիտենական խոսքից։ Երբ որ մենք Հիսուսի հետ հարություն առանք որպես Աստծո սերմից, անապականացու սերմից, վերստին ծնված նոր ստեղծագործություններ, Աստծո փառքի պես ստեղծված արդարությունով եւ ճշմարիտ ծրբությունով։ Ամեն։ Եվ հներն անցան ամեն բան նոր եղավ։ Եվ մենք ոչ թե ներված մեղավորներ ենք, այլ արդարացած սուրբեր ենք։ Հիսուսի հետ նստած հոր աջ կողմում։ Դա փաստ է, դա կատարված փաստ է, պատմական կատարված փաստ է ամբողջ մարդկության համար։ Եվ ովքեր որ հասկանում են այս ճշմարտությունը, Սուրբ Հոգով հայտնությունը եւ հավատում են, իրանք Հիսուսի հետ նստած են հոր աջ կողմում։ Եվ կապ չունի մարդիկ ինչ են ասում, կապ չունի ինչ ես զգում, ինչ չես զգում, քեզ արդար ես զգում թե մեղավոր, սուրբ ես զգում թե ոնց, ոչ սուրբ, դու Հիսուսի հետ նստած ես հոր աջ կողմում, եւ սա հնարավոր չի փոխել։
Եթե դու դրան հավատում ես։ Ալելույա։ Հավատքը լսելուց, լսելը Աստծո խոսքից, ճշմարտության ճանաչողությունից։ Ամեն։ Ուրեմն մենք ներված մեղավորներ չենք։ Մենք արդարացած սուրբեր ենք։ Ադամի գենը կա, դեենկան կա։ Այո։ Մենք ունենք Ադամի դեենկան։ Բայց կա նաև Քրիստոսի դեենկան։ Աստծո դեենկան կա, Աստծո գենը կա։ Եվ այդ դեենկան այդ սերմի մեջ է, որից մենք ծնվեցինք։ Երբ որ ցորենը ցանում ես, զիբիլ չի աճում։ Երբ որ ցորենը ցանում ես, որոն չի աճում։ Ցորենից ցորենը աճում։ Աստծո սերմից, անապականացու սերմից, Աստծո կենթանի հավիտենական խոսքից ծնվում է Աստծո դեենկայով, Աստծո էությամբ, Աստծո բնույթով, Աստծո կարողություններով նոր արարած։ Խներն անցավ, ամեն բան նոր եղավ։ Մենք Քրիստոսի դեենկան ունենք։ Մենք Աստծո գենը ունենք մեզ մեջ։ Ալելույա։ Հներն անցան, ամեն բան նոր եղավ։ Մենք Հիսուսի հետ նստած ենք խոր աճ կողմում։ Աստծո էությամբ, Աստծո բնույթով, Աստծո կարողություններով։ Հիմա խնդիրը սրանում է, մենք ում ենք հավատում, ինչին ենք հավատալու և ինչպես ենք ապրելու։ Ապրելու ենք հին մարդու մտածողությամբ, թե հավատքով։ Արդարը հավատքով ապրում։ Արդարը քայլելու ենք երևույթով, ինչ որ զգում ենք, ինչ որ տեսնում ենք, թե հավատքով։ Արդարը հավատքով է քայլում, ոչ թե երևույթով։ Եթե մեր արդարությունը կախված լիներ մեր գործերից, մենք մի օր արդար կլինեինք, մի օր սուրբ։ Առավոտյան արդար կլինեինք, երեկոյան ոչ արդար։ Բայց մեր արդարությունը կախված չի մեր գործերից, մեր արդարությունը կախված է Քրիստոսի մեջ լինելուց։ Իսկ Քրիստոսի մեջ մենք Աստծո որդիներ ենք, Աստծո դեհենկայով և Աստծո գինով։ Ամեն, ալելույա, հարկ Հիսուսին։ Հիմա խնդիրը սրանումն է, որ երբ որ մենք հավատում ենք ճշմարտությանը, ճանաչում ենք ճշմարտը, մենք քայլենք։ Դրա համար ասում, արդարը ոչ թե զգացմունքով ապրում, ոչ թե երևույթով ապրում, ոչ թե մարդկանց կարծիքով ապրում, ոչ թե հասարակական կարծիքով ապրում, այլ հավատքով ապրում, այսինքն Աստծո խոսքով, այն ինչ որ ասում է Աստծո խոսքը։ Նույն երկրորդ Կորինթացիների 5-րդ գլխի 17-րդ խոսքում, որ ասում է հներն անցան ամեն բան նոր եղավ, դրա նախորդ խոսքում 16 խոսքում գրված է. Այսուհետև մենք որևէ մեկին մարմնով չգիտենք։ Ադամով, այսուհետև էլ չգիտենք։ Չեք ճանաչում։ Խի, որովհետև ես նոր ստեղծված եմ։ Քրիստոսին գիտեինք, որ Հյուսնի որդին էր, Մարիամի որդին էր, նրան էլ այդպես չգիտենք։ Ամեն, տենց ագրված։ Ու նաև Աբրահամին էլ տենց չգիտենք, Հակոբին էլ։ Ոչ մեկին, այսուհետև ոչ մեկին, գրված է ոչ մեկին, ոչ մեկի մեջ մենք էլ ենք մտնում, ամեն։ Այսուհետև ոչ մեկին, եթե մենք Քրիստոսի մեջ ենք, մենք արդեն նոր ստեղծված ենք, այլևս որևէ մեկին մարմնով չենք ճանաչում։ Ճանաչում ենք Քրիստոսի մեջ նոր արարած, ճանաչում ենք որպես Աստծո ներկայացուցիչ, մենք Աստծո լիազոր ներկայացուցիչներն ենք այս երկրի վրա, մենք Աստծո բաց նամակներն ենք այս երկրի վրա, մենք Աստծո բերանն ենք այս երկրի վրա, մենք Աստծո դեսպաններն ենք այս երկրի վրա։ Եկեղեցին, սիրելիներ, եկեղեցին երկրային կազմակերպություն չի, թեկուզ մենք երկրից տարբեր տներից եկել հավաքվել ենք սեր, իհարկե շատերս մի տնից, բայց հասկացան դանիական այստեղ, բայց եկեղեցին երկրային հավաքույթ չի, եկեղեցին ծնվել է երկնքում անապականացու սերմից, և երկնքից է եկել երկիր։ Հիշում եք Հիսուսը ինչ ասեց Հովանես 3:30-ում, նա որ վերից է գալիս, ամենից վեր է։ Հիսուսը խոսում էր իր մասին, բայց այդ ժամանակ ոչ մեկը վերստին ծնված չէր դեռ, բայց Հիսուսը չմնաց Աստծո միածին որդին, նա դարձավ Անդրանիկ որդին, որպեսզի մենք էլ իր նման Աստծո որդիներ լինենք, վերից եկած։ Եվ Հիսուսն ասեց, լավ է ձեզ համար, որ ես գնամ, որովհետև եթե չգնամ, Մխիթարեջի չի գա, բայց Սուրբ Հոգին եկա, ու մենք ստեղ ենք, վերից եկած, վերստին ծնված, վերստին ծնված ինչ անշանակում, վերից եկած, նա որ վերից է գալիս, ամենից վեր է, որովհետև վերից է խոսում։ Ամեն, Կողոսացիների թղթում ասում է, եթե Քրիստոսի հետ հարություն առաք, ուրեմն վերինները փնտրեք, որտեղ Քրիստոսը նստած է հոր աճ կողմում, մենք էլ Հիսուսի հետ նստած ենք հոր աճ կողմում։ Ամեն, մենք երկրից ենք, սիրելիներ, մենք վերից ենք, մենք երկրից չենք, մենք Աստծո լիազոր ներկայացուցիչներն ենք երկրի վրա, մենք պետք է ճանաչենք, ով ենք մենք, Քրիստոսի մեջ,
մենք շատ ջանք ենք, մեզ կրոնը մեզ համոզել է, սովորացրել է, որ մենք իմանանք, ճանաչենք, ինչքան մեղավոր ենք, ինչքան բիղծ ենք, ինչքան անպիտան ենք, ինչքան ոչ մի բանի պետք չենք, ինչքան դատապարտված ենք ու գնալու ենք դժոխք, եթե ես չանենք, եթե այն չանենք, եթե այն չանենք. Ոչ մի տեղը չենք գնալու, եթե ես չանենք, այն չանենք, այն չանենք, որովհետև մենք Քրիստոսի հետ նստած ենք հոր աջ կողմում, և իմ անելուց ու չանելուց չի կախված. Բայց մենք էստեղ ենք, որպեսզի լինենք Աստծո լիազոր ներկայացուցիչները այս երկրի վրա, ու մենք պիտի ուսումնասիրենք, ով ենք մենք Քրիստոսի մեջ, որպես նոր ստեղծագործություն. Ամեն, ալելույա, արդարը հավատքով է ապրում, հավատքով են քայլում, ոչ թե երևույթով. Ալելույա, փառք Հիսուսին դրա համար. Հիմա, Աստծո խոսքը ասում է, հենց մի քիչ վեր էլ գնանք, Մարկոս 24-րդ գլխից. Այստեղ սերմնացանի առակն է, այս առակի մասին գրված է Մատթեոս ավետարանում 13 գլխում, Ղուկաս ավետարանում և Մարկոս ավետարան 4-րդ գլխում. Ես վերջերս ուսումնասիրել եմ, ես ոչ մի անգամ այս երեք առակները, սերմնացանի ոչ թե երեք առակները, երեք արձանագրությունները, Մատթեոսում, Ղուկասում և Մարկոսում արձանագրված սերմնացանի առակները, առակը, ոչ մի անգամ ես չէի կարդացել զուգահեռ. Ես առանձին կարդացել էի Մատթեոսը, Ղուկասը, բայց մի օր, չգիտեմ, վիլը ու գոլովը սենց ասաց, ասի, հլը նայեմ, կարդացեք զուգահեռ. Զուգահեռներ տարեք. Ընդհանրապես աստվածաշնչում, եթե մի քանի տեղ նույն բանը գրված է, պատահական չի գրված. Այդ կրկնողությունը գիտության մայրը սկզբունքով չի գրված. Այլ ընդ հաստատ ինչ-որ բան կա, որ ասում է, և դրանք պետք է մնա։ Մենք կարող նայենք երես, սրանք հոգևոր սկզբունքներ են, սրանք հոգևոր սկզբունքներ են, որտեղ ասում է, սերմը Աստծո խոսքն է, այն խոսքը, որից ծնվել ենք, այն խոսքը, որից մեր հավատքն առաջանում, հավատքը, ամեն, լսելուց է լսել Աստծո խոսքից է, սերմը Աստծո խոսքն է, և բոլոր տեղերում էլ մենք գիտենք, որ սերմը ցանվում է, ասում է, և հիշում եք, ճանապարհի եզերքում ցանվածները նրանք էին, որ թռչունները կան, ասում է, Սատանան եկավ, և նրանց սրտի մեջ ցանվածը հանեց, սրտի մեջ ցանվածը, սերմի տեղը սիրտն է, Աստծո խոսքի տեղը սիրտն է, հավատքը, խնդրում եմ ուշադիր լսեք, հավատքը այն խոսքից չի, որ դու լսել ես ուղղակի, հավատքը այն խոսքից չի, որ դու ուղղակի ասում ես, երբեմն ստեղով մտնում ես, ստեղով դուրս է գալիս, ու այդ ընթացքում մենք ասում ենք, միջև կմոռանանք, հավատքը այն խոսքից է, որ ընկնում ես ստեղ, և Սատանայի նպատակն է ոչ թե քո լսածները ջնջի, այլ քո սրտից հանի, որովհետև եթե Սատանային հաջողվեց քո սրտից հանի Աստծո խոսքը, դու հավատք չես ունենա, որովհետև սա հոգևոր սկզբունք է, Հռոմեացիների 10:10, սրտով հավատում ենք արդարանալու համար, բերանով դավանում ենք փրկվելու համար, այն ինչ որ սրտում է, մենք դա ենք դավանում, ամեն, մենք դավանում ենք այն ինչ որ մեր սրտում կա ցանկացած, մարդ խոսում է սրտի ավելցուկից, լեզուն խոսում է սրտի ավելցուկից, ամեն, ոչ թե առակած կարծեմ 27-ն լավ չեմ հիշում այդ համարը, ասում է մարդ ինքը իրանից ներկայացնում է այն ինչ որ իր սրտում կա, իր սրտի մեջ կա, ու ոչ ֆորմալ իրավիճակում մարդիկ, երբ որ ազատ են, իրանք խոսում են այն ինչ որ իրանք իրացից ներկայացնում են, ու ես զարմացած եմ մնացել, երբ որ հոգևոր մարդիկ, այսպես ասած, նույնիսկ ծառայողներ, ոչ ֆորմալ իրավիճակում, ինչ որ մեկի ծնունդն է, մի ջոշարում է, կնունք է, երկու-երեք ժամ կարան իրար հետ անցկացնեն, խոսան ամեն ինչից, բայց ոչ մի բան Աստծո խոսքից, սա ցույց է տալիս մարդ իրանից ինչան ներկայացնում, սա իսկապես ահաբեկ է, որովհետև մեր սիրտը լցված պետք է լինի Աստծո կենդանի և հավիտենական խոսքով, և դա ինքնինան չի լինի, մենք ենք մեր սիրտը լցնում Աստծո խոսքով և ուրիշ բաներով, մենք ենք մեր սրտի պարունակությունը, սրտի պարունակության մասին մտածում,
20-րդ խոսքում էստեղ Մարկոս 4:20-ը ասում է. «Լավ, հողի մեջ ցանված նրանք են, որոնք խոսքը լսում են եւ ընդունում են»։ Ընդունում են։ Դրանք են, որ պատուղ են տալիս։ Այս դեպքում ավոր հավատքը կիրառվում է կյանքի ապոչում։ Որովհետեւ երբ որ դա ցանվեց քո սրտում, դու դա խոսելու ես։ Իսկ խոսելը հավատքի արտահայտման գլխավոր միջոցներից մեկն է։ Դավանանքը հավատքի արտահայտման գլխավոր միջոցներից մեկն է, եթե ոչ ամենագլխավորը։ Հավատքը արտահայտվում է դավանանքով, իհարկե գործելով է, բայց սկզբից դավանանքով, խոսելով։ Մենք հավատում ենք այն բաներին, ինչ որ խոսում ենք մեր կյանքում։ Եթե խոստովանանք։ Եվ մեր կյանքում կատարվում են այն բաները, ինչ որ մենք խոսում ենք մեր կյանքում, ասա ամեն։ Սա ճշմարտություն է։ Եվ բոլորը գիտեն այդ մասին։ Դու եք քո սրտի խորքում գիտես այդ մասին։ Լեզուն խոսում է սրտի ավելցուկից։ Մահ եւ կյանքը լեզվի ձեռքին է։ Ուզես թե չուզես, դու դրա պատողները քաղում ես։ Մենք մեր խոսքերով կերտում ենք մեր կյանքը։ Աստված մեր խոսքի մեջ զորություն ա դրել, ստեղծագործող զորություն ա դրել։ Մենք ստեղծված ենք Աստծո պատկերի պես, եւ Աստված դրել ա, որպեսզի մենք խոսքով կերտենք, արարենք, իրականացնենք։ Մենք իրա մարգարելել ենք այս երկրի վրա։ Իրավենք, արարենք ոչ միայն մեր կյանքում, նեղանցական շրջանակում, մեր ընտանիքներում, այլ արարենք մեր ավելի լայն շրջանակում։ Մեր ընտանիքներից դուրս նաեւ, մեր քաղաքներում, գյուղերում եւ այս երկրի վրա ինչու՞ չէ։ Ամեն։ Հիմա եկեք բացենք Ռոմեացիների առաջին Կորինթացիների 2-րդ գլուխ։ Լավ, նայեմ։ Այդ դրանումը սրա համապատ, որ համանները լավ իշտես։ Չէ, ներեգություն, 2-րդ Կորինթացիների 4-րդ գլուխ ուրեմն։ Ես այդ համարները միշտ չփոթեմ։ 2-րդ Կորինթացիների 4-րդ գլուխ։ Տեսեք, ստեղ խոսում է այդ սկզբունքի մասին։ 13 խոսք, 2-րդ Կորինթացիների 4-րդ գլուխ 13 խոսք։ Բայց հավատքի նույն հոգին ունենք, ինչպես գրված է. հավատացինք, դրա համար էլ խոսեցինք։ Մենք էլ հավատում ենք, դրա համար էլ խոսում ենք։ Ամեն։ Սա հոգևոր սկզբունք է։ Պողոս առաքյալը մեզ շատ կարևոր հոգևոր սկզբունք է տալիս։ Հավատքի նույն հոգին ունենք, այսինքն հավատացի, դրա համար էլ խոսեցի, խի խոսեցի, որովհետև հավատացի, խի խոսեցի, որովհետև իմ սրտում դա էր լցված։ Ամեն։ Մենք էլ խոսում ենք, որովհետև հավատում ենք։ Ուրեմն, այն ինչով լցված է մեր սիրտը, դա մեր հավատքն է, եւ դա արտահայտվելու է վաղ թե ուշ։ Մենք դա դավանելու ենք, մենք դա խոսելու ենք, եւ դա իրականություն է դառնալու։ Որովհետեւ այդ սկզբունքը նաեւ գրված է Մարկոս 11-րդ գլխում։ Ոչինչ, որ մի քիչ համատերենք ընթերցում։ Այսօր Աստծո խոսքը թե ուսումնասիրելու օրն է, չէ՞։ Հակոբն ասել հավաքվեք Աստծո խոսքը ուսումնասիրենք, չէ՞, Հակոբ ջան։ Ոնց որ թե դրա համար ենք ստեղ։ Մարկոս 11:23։ Քանզի ճշմարիտ ասում եմ ձեզ, ով որ այս լեռանը ասի, ելի ու ծովը ընկիր, եւ իր սրտի մեջ ուշադրություն դարձրեք, եւ իր սրտի մեջ չերկմտի, այլ հավատա, թե ինչ որ ասի կլինի, պիտի լինի նրան ինչ որ ասի։ Պիտի լինի ինչ որ ասի։ Սա հոգևոր սկզբունք է։ Հիսուսը հոգևոր սկզբունք տվեց։ Պողոս առաքյալը խոսում է այդ հոգևոր սկզբունքի մասին։ Ռոմեացիների ցուցը խոսում է այդ հոգևոր սկզբունքի մասին։ Սրտով հավատում ենք հավատարանում, բերանով դավանում ենք փրկվելու համար։ Ամեն։ Նույն ձեր իստի։ Եթե իր սրտի մեջ չերկմտի, այսինքն այդ սրտի պարունակությունը մնա նույնը, թույլ չտա, որ գողը տանի, սատանան հանի այդ սերմը։ Ասի, պիտի լինի այնպես, ինչպես որ ասի։ Սա հոգևոր սկզբունք է, եւ դա կատարվում է։ Անկախ մեր իմանալուց թե չիմանալուց։ Սա հավատքի օրենքն է, որ կիրառվում է մեր կյանքում։ Նույնիսկ մենք եթե մենք թեորետիկ այս բաները չիմանան, սրա մասին դա կատարվում է, քո կյանքում կիրառվում է, այն ինչ որ դու ասում ես։ Մարդ ինչ որ բանից վախենում է, ու ինքը անընդհատ դավանում է այդ վախը։ Վախենում է մեզ չլինի, վախենում է մեզ չլինի, չէ՞, ինչքան մենք մեր կյանքում, չէ՞։ Դու քո բերանով արդեն դավանում ես, դու քո բերանով կերտում ես քո բաղը օրը։ Վախեն հոբը, ակայ այն բանը ինչից վախ
եւ որպեսի խոսաս ինչ որ պետք է, լցրաս իրդդ նրանով ինչ որ պետք է։ Լցվի Աստծո խոսքով, լցվի ճշմարտության ճանաչողությամբ։ Ամեն։ Լցվի հավատքով։ Ամեն։ Սոթիկի գնանք Մատթեոս, Մատթեոս ավետարան, Մատթեոսը լավ բաներ ասում։ Մատթեոս 13-րդ գլխում Հիսուսն ասեց. Հիշում եք, երբ որ նրան մոտեցան, ասին. Ինչու ես առակներով խոսում։ Հիսուսը ասեց 11 խոսքում, նա էլ պատասխան տվեց ու ասեց նրանց 13-11. Նրա համար, որ ձեզ է տրված իմանալ երկնքի թագավորության խորհուրդները եւ նրանց տրված չէ։ Գողին տասա քեզ է տրված իմանալ երկնքի թագավորության խորհուրդները։ Հալելույա։ Նրանց տրված չի։ Մեզ է տրված իմանալ երկնքի թագավորության խորհուրդները։ Ամեն։ Ոմանք կարդում են Եսայի մարգարեության 55-րդ գլխի 8-րդ խոսքը։ Ձեր ներ մենք պետք է լուրջ մոտենանք Աստծո խոսքին։ Եվ հնտրենք, քննենք, ինչ է ասում Աստծո խոսքը։ Մատթեոս այստեղ 19 խոսքը հենց բացած արդեն 13-19, տեսեք, այն ամենը, որ թագավորության խոսքը լսում է եւ միտք չի առնում, եւ միտք, մենք պետք է միտք առնենք, մենք պետք է մտածենք, մենք պետք է հայտություն ստանանք, երբ որ լսում ես խոսքը, մի լս, հա դե լսեցի, ուրախ եմ։ Ոմանք գալիս են հավաքույտի, գիտեք հիմա մարդկանց կյանքը չի փոխվում, որտեղ գալիս են հավաքույտի, լսում են ու գնում են իրենց գործերով են զբաղվում։ Ոմանք աստվածաշունչը կարդում են ոչ թե կյանքի, ոչ թե հաց, որ ուտեն, աստվածաշունչը ինչ, Աստծո խոսքը ինչ է, ասում ես ոչ միայն հացով կապրի, այլ ամեն խոսքով, որ դուրս է գալիս Աստծո բերանից, մենք պիտի ուտենք այս խոսքը։ Ամեն։ Ուտենք, ուտենք նշանակում է միտք առնենք, մտածենք, խորհրդածենք, հայտնություն ստանանք, լցնենք մեր սիրտը, պարունակությունը ունենանք մենք դա։ Ոչ թե մենք մտածում ենք, որ բացենք սուրբ գիրքը, մի հատ սաղմոս կառնանք ու վազենք մեր գործերի Աստված օրհնելու, ամեն, ալելույա, մենք մեր գալիչքան դրեցինք, պլանը կատարեցինք, հիմա կարանք Սլավիա գոլովը ողջունում են։ Ոչ, այն ամենը, որ միտք չի առնում, լսում է խոսքը, դրա համար սկզբում կարդացին, նայեցի ի նայիր ինչ ես լսում, միտք առ ինչ ես լսում, երբ որ կարդում ես ես խոսքը, ինչ ես լսում, օրենքն ես լսում, որի մեջ հավատք չկա, թե ճշմարտության ճանաչողությամբ ես լսում, որպեսի քո հավատքը աճի։ Ամեն։ Հավատքը լսելուց ա լսել է ճշմարտության ճանաչողությունից։ Հավատքը ոչ թե Աստծո խոսքի օրենքները լսելուց ա, ես չեմ ասում դրանք վերջի, բայց դրա մեջ հավատք չկա, դա հավատք չի առաջացնում, հավատքը առաջացնում ա նրանից, ինչ արել Հիսուսը, ինֆորմացիայից, որ կատարված ա, ով ենք մենք Քրիստոսի մեջ։ Դրա համար ես խորհուրդ եմ տալիս, վերցրու Աստվածաշունչը, ուսումնասիրիր բոլոր ընտեղերը, որտեղ գրվում է Քրիստոսում, Քրիստոսով։ Ռուսերենում դա վախրիստիե, հայերենում դա եւ Քրիստոսովա, եւ Քրիստոսումա, որտեղ տեղ կա վախրիստեք թարգմանվածա Քրիստոսով, տեղ կա թարգմանվածա Քրիստոսում։ Վերցրու բոլոր այդ տեղերը Քրիստոսով, Քրիստոսում, որ կա, դա քո մասին է։ Ամեն։ Վերցրու ուսումնասիրիր, ես ով ես դու, ինչ ունես դու եւ ինչ կարող ես անել դու։ Սա քո հավատքը կբարձրացնի։ Ամեն։ Ամեն։ Նայի ինչ ես լսում։ Իրեք խնդրեմ, ինչ է շատ եկեղեցիների, շատ քարոզիչներ, շատ անկեղծ ցանկություն ունեն, նվիրվածություն ունեն, որ եկեղեցին սուրբ լինի, բայց չեն հասկանում, որ ոնց պիտի սուրբ լինի եկեղեցին։ Ես համարձակվում եմ այդ բառը օգտագործել, թե գուզովի եթերում են, չեն հասկանում։ Եվ վերցրած օրենքն ու խարազանը աչ ու ձախ ժողովրդին չփխում են։ Այս չի կարելի անել, այն չի կարելի անել, որ սենց անես դժոխք ես գնալով, որ սենց անես, չգիտեմ, որը ցև անել ես։ Այդ խեղճը ի՞նչ անի։ Ինքը չի կարա չանի։ Օրենքի գործերով ոչ մի մարմին չի կարա արդարանա Աստծո։ Չի կարող։ Հակոբի ասած, Ադամը չի կարող կատարի Աստծո կամքը։ Երբեք։ Ինչքան ուզում ես օրենքը դի, դրա համար ասեց Պետրոսին, ասեցին,
Խիես այնպեսի լույս դնում, մարդ, խեք այնպեսի լույս դնում այդ Հակոբոսի դերը, որ ոչ ձեր հայրերը կարողացան տանել, ոչ էլ դուք, ու ոչ մեկը չի կարա։ Բայց Քրիստոսը եկավ, մեզ ազատեց այդ լծից եւ մեզ շնորհք է տվեց։ Ալելույա, որով մենք ունենք հաղթություն եւ ավելիքան Հիսուս Քրիստոսով։ Ամեն։ Հիմա այստեղ շատ կարևոր է, օրենքը ու ձեռքով դրվեց։ Մովսեսի ձեռքով, ով էր Մովսես ծառան։ Եբրայերենից ուտախ Մովսեսը տանում է ծառայի պես, իսկ Հիսուսը որդին էր։ Շնորհքի եւ ճշմարտությունը որդու ձեռքով դրվեց։ Հիսուս Քրիստոսի օրենքը Մովսեսի ձեռքով դրվեց, շնորհքի եւ ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով դրվեց։ Այս խոսքը Հովանես 1:17-ն դա, օրենքը Մովսեսի ձեռքով դրվեց, շնորհքի եւ ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի։ Այս խոսքը հին ուղտը նոր ուղտից սահմանազատող հանգույցը հանդիսացող հայտարարությունն է։ Սրանից առաջ օրը հին ուղտն է, սրանից հետո նոր ուղտն է։ Մենք հիմա նոր ուղտի մեջ ենք։ Քրիստոսի հետ նստած հորաճ կողմում եւ ունենալով Աստծո բոլոր խոստումները։ Ամեն։ Եվ Աստծո բոլոր խոստումները մենք ունենք ճշմարտության ճանաչողությամբ։ Հիմա հավատքը ճշմարտության ճանաչողության խոսքը լսելուց է։ Երբ որ մենք ճանաչում ենք ճշմարտությունը եւ հավատում ենք դրան, եւ քայլում ենք ոչ թե երևույթով, ոչ թե զգացմունքով, այլ հավատքով, եւ խոսում ենք ոչ թե այն, ինչ որ տեսնում ենք եւ ինչ որ զգում ենք, այլ ինչ որ ասում է Աստծո խոսքը, անկախ նրանից ինչ ենք տեսնում եւ ինչ ենք զգում, անկախ նրանից առավոտ սուրբ ենք վերկացել թե ոչ սուրբ, բայց Աստծո խոսքն ասում է, որ մենք սուրբ ենք, ուրեմն մենք քայլում ենք Աստծո խոսքը։ Ամեն։ Անկախ նրանից մենք լավ ենք մենք զգում, թե այդքան էլ լավ չենք զգում, բայց Աստծո խոսքն ասում է, որ նրա վերքերով մենք բժշկված ենք։ Ամեն։ Անկախ նրանից մեր կյանքում ինչ փոթորիկ եւ փորձություն ա եղել, Աստծո խոսքն ասում է, որ նա մեր բոլոր կարիքները լսում է իր փառքի ճոխության չափով։ Մենք քայլում ենք հավատքով Աստծո խոսքով վստահելով։ Անկախ նրանից, թե ինչ ա հանդիպել մեզ, Աստծո խոսքն ասում է, ոչ մի գործի կոդեմ շինված չի հաջողվի, որովհետև քո արդարությունը ինձնից է։ Ամեն։ Ամեն, ալելույա։ Փառք Հիսուսին։ Սրանք խոստումներ են։ Մենք պետք է վերցնենք Աստծո խոսքը։ Եվ գիտեք, այդ մարդիկ անկեղծ նվիրվածություն ունենալով, ցանկանալով, որպեսի եկեղեցին քրիստոնյա սուրբ լինեն, օրենքն են լցնում։ Օրենքը ու մարդը չի իմանում ո՞նց անի, չի կարող անի։ Բայց Պետրոսն ասում է, ամենամեծ ու պատվական խոստումներն են մեզ տրված, որպեսզի նրանցով հաղորդ լինենք Աստվածային բնությանը։ Մի միջոց կա, մի ձև կա Աստվածային բնությանը հաղորդելու, Աստծո պես լինելու, Քրիստոսին նմանվելու։ Դա ամենամեծ ու պատվական խոստումներն են, դա ճշմարտություններն են։ Ո՞վ ենք մենք Հիսուսի մեջ, ի՞նչ ունենք մենք Քրիստոսի մեջ եւ ի՞նչ կարող ենք մենք անել Քրիստոսի մեջ, որովհետեւ հավատքով է, որպեսզի շնորհքով եղած լինենք։ Ամեն, ամեն։ Ռոմեացիների 4:16 նշեք այս խոսքը ձեր մոտ։ Սա նոր ուղտի կարգախոսն է, դիվիզնա, նոր ուղտի։ Ուրեմն հավատքով է, որպեսի շնորհքով եղած լինի։ Սա նոր ուղտն է։ Սա այն է, ինչ որ Տերը տվել է մեզ եւ պահանջում է մեզից, որ մենք ունենանք։ Նոր ուղտի ավետարանի պատգամի էությունը, ժողովրդա, ես հիմա մի հատ սահմանում կասեմ ձեզ։ Ավետարանի պատգամի էությունը մաքուր կյանքով ապրելու պահանջի մեջ չի։ Ընդունեմ ճիշտ լսեք։ Ես չասեցի մաքուր կյանքով ապրելու պահանջը չի։ Այդ մաքուր կյանքով ապրելը չի։ Ավետարանի պատգամի էությունը սույց իր էությունը։ Մաքուր կյանքով ապրելու պահանջը չի, այսինքն կարելիները ու չկարելիները չեն։ Այլ ճշմարտության ճանաչողությունն է եւ դրանց վրա ունեցած հավատքն է։ Ավետարանի պատգամի էությունը ճիշտ հավատք ունենալն է, որովհետեւ ճիշտ հավատքը մեզ բերում է ճիշտ կյանքի։ Միանշանակ։ Դրա համար Պողոս Առաքյալը Գաղատասների թղթում ասում է, ոչ կարելիներն ամի բան, ոչ չկարելիները։ Ժողովուրդ ինքը ասում է, դրանք զիբիլ են։ Եվ կարելիներն ազիբիլ, եւ չկարելիներն ազիբիլ։ Դա զիբիլ ասած, այսինքն դա Աստծո հետ կապ չունի, քրիստոնեության հետ կապ չունի, հավատքի հետ կապ չունի, Աստծո արքայության հետ կապ չունի, երկնքի նախասահմանության հետ կապ չունի։ Ասում է, կապ ունի Քրիստոսի մեջ լինելը, այլ Քրիստոսի մեջ լինելն ամի բան։ Ամեն, եւ հավատքն ամի բան, որ սիրով այն կօգտվում։ Գիտեք դրանց դեղերը Գաղատասների 5-րդ գլխում ասում։ 1-ը 6-րդ խոսքն, 1-ը 16-րդ խոսքը։ Գաղատասների 5-րդ գլխում։ Ոչ կարելիներն է թրբատությունն ամի բան, ոչ անթրբատությունը։
այլ Քրիստոսում նոր ստեղված լինելն ամի բան եւ հավատքը որ սիրով արդյոք։ Ամեն։ Ալելույա։ Աստծո կամքն է որ մենք հավատանք, որ մենք հավատք ունենանք, որ մենք ունենանք այդ գործիքը եւ կիրառենք այդ հավատքը մեր կյանքում։ Ամեն։ Հիմա ո՞նց ենք մենք կիրառում այդ կյանքը։ Մեր գործ մենք քիչ առաջ մի քիչ խոսեցինք, որ դավանանքի միջոցով որ ասում ենք, բայց երբ որ գալիս է հանգամանքը, ստեղ գալիս է հենց այդ խնդիրը, որ արդարը հավատքով ապրում։ Անկախ ամեն ինչից։ Արդարը հավատքով ապրում։ Ցանկացած իրավիճակում։ Լինի դա մեղքի հարց, լինի դա հիվանդության հետ կապված հարց, լինի դա ինչ-որ ազատագրման հետ կապված հարց, լինի դա տնտեսական հարց, ցանկացած հարցում։ Հավատքը, ոմանք մտածում են, որ Սուրբ Գիրքը, հավատքը այնքան վեր բան է, որ կապ չունի մեր առօրյա կենցաղային խնդիրների եւ կյանքի հետ։ Ու ոմանք հռոսերեն այդ բառը պետք է ասեն՝ մուդրիլիս։ Չէ, ոչմ, հասկացում։ Հա, ոմանք, հա, ուրեմն Եփեսացիների 1-րդ առաջի գլխի 3-րդ խոսքում որ ասում է Օրհնյալ Աստված, որ մեզ օգնեց ամեն հոգևոր օգնություններով, ասում է սրանք հոգևոր օգնություններ են։ Սրանք հոգևոր, Աստված ասում է հոգևոր, ես մեկի հետ խոսում էի բժշկության մասին, որ նրա վերքերով մենք բժշկված ենք, ու ինքս կրոնը ինչքան առաջ գնացել։ Ես քլենդենին դրոցում սովորել եմ տարիներ առաջ, քլենդենին ասես մի հատ խոսք էր ասում, ասում է կրոնավոր մարդը ինձ բան կհորինի, սատանան կզարմանա։ Ճիշտ ասում։ Ասում եմ, իսկ կարող է այդտեղ գրված է, որ դու հոգով պիտի բժշկված ես։ Հիսուսը ընդունի բժշկությունները հոգով էր անում։ Մի խոսքով, կրոնը ամեն բան կհորինի, որպեսզի իր կրոնավոր սկզբունքները պաշտպանի։ Ու այսօր դա էլ անում է։ Բայց ես կրոնին խփելու եմ այնքան միջև ջախջախվել եմ, ռուսական մի հատ ասում է ուժեր զարգեք ցարի գահին միջև կործանվին նահին նոմին, չէ, պետք է այնքան զարգեն կրոնին միջև կործանվի ու դատապարտվի Հիսուսի անունով։ Կրոնը քողանում է Աստծո պոտենցիալը, որ դրված է մեր մեջ։ Բոլոր օրհնությունները, ինչ ասում եմ այդ 1:3-ում եթե ասեմ, բոլոր օրհնությունները դրանք հոգևոր են, այսինքն երկնքում են այդ բոլոր օրհնությունները եւ դրանք կապ ունեն մեր կյանքի բոլոր բոլորների հետ, հոգու, շնչի եւ մարմնի հետ, այո, մեր ֆինանսների հետ կապ ունեն, այո, մեր առողջության հետ կապ ունեն, այո, մեր հոգևոր վիճակի հետ կապ ունեն, բոլոր օրհնությունները։ Աբราհամի օրհնությունը, օրհնությունները, որին Մայսին 5-ում գրված է, դրանք կապ ունեն մարդու բոլոր բոլորների հետ եւ Գաղատասների ճուղնասնա, որ Քրիստոսով մենք ունենք Աբราհամի օրհնությունները, մերնա։ Ի տարբերություն հին ուղտի երկրորդ օրինաց 28-րդ գլխում, որ պայմանական էր այդ օրհնությունը, այս բաները անողները կունենան եւ այս բաները չանողները անեծք կունենան, մենք հիմա առանց որևէ բան անելու, առանց նախապայմանի, միակ նախապայման կա, որ մենք Քրիստոսի մեջ ունենք։ Եթե մենք Քրիստոսի մեջ ենք, բոլոր օրհնությունները մերն են։ Աբราհամին խոստացված 28-րդ գլխում, 2-րդ օրինաց 28-րդ գլխում խոստացված բոլոր օրհնությունները քոնն է, համարձակ վերցրու, համարձակ պահանջի դա։ Ամեն։ Չքարտոց եքից։ Որովհետև հավատքը պահանջատիրական իրավունք է ներկայացնում։ Հավատքը վերցնում է այն, ինչ որ քոնն է, երբ որ ասես ասում եք ասում բա Աստծո սուվերենությունը։ Այդ սուվերեն Աստված հավատքի սկզբունքը դրեց, որ արդարը հավատքով ապրի։ Այդ սուվերեն Աստված ինձ ու քեզ դրեց երկրին նա եւ մեզ տվեց հավատքը, որ մենք հավատքով թակավորությունների հաղթենք։ Ամեն։ Շարունակենք 11-րդ գլխի այդ Գալիլեան լրացներ։ Ամեն, ալելույա։ Փառք Հիսուսին։ Եվ մենք այստեղ ենք դրա համար։ Ուրեմն մենք անկախ ամեն ինչից մենք վերցնում ենք դա հավատքով։ Լսեք, մի օրինակ բերեմ։ Թեկուզ մի քիչ իմ համար ամոթ է, բայց կասեմ, խնդիր չի։ Թեկուզ ուղի եթերում ենք։ Ես ֆանջո։ Չէ, ես 7 տարի 6
6-7 տարի, թե 8 տարի չեմ հիշում հիմա, ես առողջական խնդիր ունեի, դրան թուտք են ասում հայերեն, ռուսերեն չեմ ասի, որ բոլորը չի մանա, ով հասկացավ, թող հասկանա, դա շատ ցավերով ուղեկցվող է, երբ որ այդ սիմպտոմները դրսևորվում են, ինքը ցավեր ունի. Միջև միջամտություններ չես անում այդ դեղերի, չգիտեմ ինչ եւ այլ։ Այն ինչ որ ես ասում եմ, ես ինչ որ ես հիմա կարոզում եմ Աստծո շնորհքի եւ հավատքի մասին, ես 2 տարի առաջ եմ Աստծուց, Աստված իմ աստվածաբանությունը փոխեց նրան։ Մենք Աբราհամի հետ խոսել ենք այդ մասին, Հակոբի հետ, տղաների հետ, ուրեմն ու երբ որ նոր էի սկսել ես ուսումնասիրությունը, ես հայտնությունը, ես ճանաչողությունը, մանրամասն չեմ ասի ոնց եղավ այդ դեպքը, ոնց եմ ես այդ ճանաչողությունը ունեցել, մի ուրիշ անգամ առիթ կլինի այդ մասին կպատմեմ, ու մի օր այդ պրոցեսների մեջ այդ սիմպտոմները ի հայտ եկան, ու ես մի անգամից գնացի սառնարանի մոտ, տենամ այդ դեղոր այդը կա, թե պետք է առնեմ ու սուրբ հոգին ասեց, բայց այդ ի՞նչ ես քարոզում ու ինչին ես հավատում։ Մի անգամից հանդիմանվեցի, փակեցի սառնարանի դուռը, հենց սառնարանի մոտ կանգնեցի ու ասացի այդ հիվանդության անունը տալով, ասացի դու ես մարմնի վրա իրավունք եւ իշխանություն ունես, նազորեցի Հիսուս Քրիստոսի անունով, որովհետեւ Հիսուս Քրիստոսի մեջ եղող կյանքի հոգու օրենքը ինձ ազատել է մեղքի մահվան օրենքից, որովհետեւ այդ հիվանդությունը մեղքի հետևանք է եւ այդ հիվանդությունը գործում է մեղքի մահվան օրենքի շրջանակներում, բայց ես այդտեղ չեմ, ես այդտեղ չեմ իմ մարմնով հանդերձ, հոգով շնչով մարմնով, ես արդեն կյանքի հոգու օրենքի մեջ եմ, եւ դա իմ վրա իրավունք, ազդեցություն, իշխանություն ունի, ես արգելում եմ քեզ, մի խոսքով այդ բանին ինչ որ գիրեի, ասի շնորհակալ եմ Տեր, որ ինձ բժշկել ես, փառք քեզ Տեր, վերցնում եմ բժշկությունը, ու շարունակեցի գոհանալ, հիմա ասեք ինչ եղավ, բան իրեքոր ճրճրացի, բայց գիտեք ոնց ճրճրացի, այստեղ շատ կարևոր սկզբունքային հարց կա, ոմանք ասում են ասա որ լինի, ոչ չի լինի, եթե դու ասում ես որ պեսի լինի, ոչ մի բան չի լինի, եթե դու չես ասում, քանի որ դա արդեն կա ու դու համոզված ես որ դա կա, հավատքը հույս չի, այստեղ շատ կարևոր սկզբունք կա, հավատքը հիմա է, այո է, ներկա է, հույսը ապագայի հետ կա, մենք հույս ունենք, որ մի օր գնալու ենք երկինք, բայց ես չեմ կար, ես երբ որ դու ասում ես ես հավատում եմ, որ Տերը ինձ կբժշկի, կներես, դա հավատք չի, դու չես հավատում, դու հույս ունես, որ Տերը քեզ կբժշկի, ու ասեմ քեզ, կբժշկվես թե չէ, դա կապ ունի այդ հույսդ հավատք դառնա թե չէ, երբ որ այդ հույսդ հավատք դառնա կբժշկվես, այսինքն բժշկությունդ կվերցնես, եւ մնացած բաները հնարավոր է մի քիչ բարդ է, բայց փորձեք ընկալել, ես 3 օր դավանում էի, Տեր շնորհակալ եմ, որ դու ինձ բժշկել ես, ես այդ հիվանդության անունը չէի տալի, դրա հետ չէի խոսում, ես դրան արդեն ասել էի, իր տեղը, ով է ինքը, որտեղ է ինքը եւ որտեղ պետք է լինի, որ ինքը ստեղ չի, ես 3 օր գոհանում էի Աստծուց դավանելով, որ քո վերքերով ես բժշկված եմ, փառք քեզ Տեր շնորհակալ եմ, քի էի դավանում, որովհետեւ ես հավատում եմ, որ բժշկված եմ, որովհետեւ Աստծո խոսքն ասում է, նրա վերքերով մենք բժշկված ենք, ոնց որ խաչի միջոցով մենք փրկված ենք, ոնց որ նրա շնորհքով մենք փրկված ենք ու հավիտենական կյանք ունենք, մենք նույն ձևի բժշկված ենք բոլոր հիվանդություններից, երկրի վրա ապրող ցանկացած անձնավորություն, լինելով Քրիստոսի մեջ ինքը ազատ ա ու բժշկված ա ցանկացած հիվանդությունից, սա միանշանակ անփոփոխ ճշմարտություն ա, եւ այդ բժշկությունը կարա իրական լինի քո կյանքում, եթե դու հավատքով դա վերցնես, Աստծո խոսքն ա, նրա վերքերով մենք բժշկված ենք, ես հավատում եմ դրան, հավատում եմ դրան մինչև հիմա, հավատալու եմ մինչև կյանքիս վերջը, ու ես 3 օր դավանում էի, ու 3 օր այդ ցավերը գնալով արդեն հասկանում էի, որովհետև ովքեր ծանոթ են դրան, դա երբ որ արդեն բարթանում է, կլինիկական վիճակի է գալիս, պաթոլոգիկ վիճակ է գալիս եւ այլն, բայց ես առանց որևէ դեղորայք օգտագործելու, ես ուղղակի ասում եմ, Տեր շնորհակալ եմ, որ քո վերքերով բժշկված եմ, 3 օր հետո երբ որ առավոտյան ես արթնացա, ոչ մի սիմպտոմ չկար, ոչ մի ցավ չկար, ես նույնիսկ սկզբից հետո կեսօրին հասկացա, որ որևէ բան չկա, գլխին գալու, բայց չկա ոնց որ, որտեղ գործերով ընկած նոր հասկացա,
ու միչեր հիմա արդեն մի տարի ու թամիս անցել, երբեք այդ սիմպտոմները չի կրկնվել, դա երկու ամիսը մեկ, նախանշանները, այո, շնորհակալություն, այդ նախանշանները չի կրկնվել, չի երկրկնվելու, որտեղ նրա վերքերով ես բժշկված եմ, ալելույա, Փառք Հիսուսի, այսինքն, երևութով չենք քայլում, այլ հավատքով ենք քայլում, արդարը հավատքով ապրում, եւ սա ես ես օրինակը վերեցի կյանքի բոլոր ոլորտներին ամենաթերում, տեսեք ինչ ենք անում մենք, երբ որ մենք սայթաքում ենք, մեղքի մեջ ենք գնում, ինչ ենք անում, մենք լացուկոց ենք դնում ու խոստովանում ենք, դավանում ենք, ու չգիտես ինչքան, ու կրոնը մեզ սովորացնում է, որ պետք է չգիտեմ ինչքան առանձնանանք, չգիտեմ ինչքան որտեղ գնանք, չգիտեմ ինչքան լացենք, չգիտեմ ինչքան կոծ անենք, հողում օխիլ լցնենք մեր վրա, գիտեք այս բոլորը հին ուխտն է, բայց նոր ուխտում այդպես չի, գրված է, այն որ անկարելի էր մարմնի օրենքի համար, որովհետև տկար էր մարմնով, Աստված ուղարկեց իր որդին եւ դատապարտեց այդ մեղքը այդ մարմնի մեջ, Ռոմեացիների 8:3, ամեն, եւ գրված է Ռոմեացիների 6:6, որ մեր հին մարդը Քրիստոսի հետ հաշված է, ամեն, եւ գրված է, ու դուք ձեր անձերը մեղքին մեռած համարեք, եւ գրված է 6:14, այսուհետեւ մեղքը ձեր վրա պիտի չտիրի, որովհետեւ օրենքի տակ չեք, այլ շնորհքի տակ, քանի դեռ օրենքի տակ էր մեղքը իրավունք ունեն քո վրա դիրել, կարող են դիրել, բայց քանի որ դու օրենքի տակ ես, այլ շնորհքի տակ, դու նոր ստեղծված ես, հներն անցան, ամեն բան նոր եղավ, կյանքի հոգու օրենքը քեզ ազատել է մեղքի մահվան օրենքից, մեղքը իրավունք չունի դիրի քո վրա, եւ դու կարաս դիրես այդ մեղքի վրա, ու գիտեք կրոն ինչա սովորացնում, ասում եմ, երբ որ դու սայթաքում ես, դու խոստովան ինչքան պատմես, դու ինչքան խորնես ընկել, ինչքան մեղավոր ես, շատ լացի, չգիտեմ ինչ, երբ որ մենք հիվանդ ենք, ի՞նչ ենք խոստովանում, ինչքան հիվանդ ենք, ինչքան շատացավում, ինչքան վատ, հա, չէ, ասում եմ, տկարը հովելն է ասում, տկարը թողի չասին, ես տկար եմ, ես ընկած եմ, ցավում եմ, հա, տկարը թող ասի, ես զորավոր եմ, ինչու, որովհետև ես զորավոր եմ Քրիստոսով, հիվանդը թող ասի, ես բժշկված եմ, որովհետև դրա վերքերով ես բժշկված եմ, մեղավորը մեղքի մեջ ընկած է, թող ասի, ես արդար եմ, ես նրա արդարությունն եմ, ես Քրիստոսի արդարությունն եմ, ալելույա, ու ոտքը դնի այդ մեղքի վրա, Հիսուսի զորավորանում, այսինքն, գիտեք կրոնը սովորացնում է, որ մենք շարունակենք ապրենք մեղքի դիտակցությամբ, բայց Աստծո խոսքը ասում է, որպեսզի մենք ունենք արդարության, ունենանք արդարության դիտակցություն, ցույց տվեք այդ առումով մի տեղ կարդամ, ես ժամանակը ոնց է ժողովրդ, արդեն անցել է, չէ, արդեն բանը, տոչկնի վազրատան անցել է, կամ մտերենք համերելության մեջ, շատ ուժեր հանդիմանություն է, անգորջանում թունում եմ ներսի, հիմա կվերջացում է, դա արդեն համերելության մեջ է, Եբրայցիների 10-րդ գլուխ, կարևոր դեպք, այդեք կարդանք սա, առաջի խոսքից ընթերցենք, որ ավելի հասկանալի լինի, հա, միտքը, իրեք խոսքը ընթերցենք, միջև երրորդ խոսքը, քանզի օրենքը գալի բաների, Եբրայցիների 10:1-3, քանզի օրենքը գալու բաների շուքը ու ոչ թե այն բաների բուն կերպարանքը ունենալով, միշտ ամեն տարի մատուցված նույն զոհերով, երբեք չէր կարող կատարյալ անել նրանց, որ մոտենում են, հասկանալի է, չէ, ինչ մասնա խոսում, ապա թե ոչ, եթե կատարյալ անել, պիտի չդադարեին արդյոք մատուցելուց, պաշտոն մատուցողների մեկ անգամ մաքրվելուց հետո մեղքի վրայով խեղճ մտանկի հանդիմանություն չունենալու համար, ռուսերենում գրված է գրիխովնը սազնանիե, խեղճ մտանկի հանդիմանություն, մեղավոր դիտակցություն ունենալու համար, այո, մեղքի դիտակցություն, ասում է, եթե մաքրեր, եթե այդ ամենամյալ զոհերը կարողանային մաքրեին, արդյոք չպետի դադարեին, բայց քանի որ, ու երրորդ խոսքը, բայց նրանցով ամեն տարի մեղքերի հիշատակությունը լինում, քանի որ նոխազների ցուլերի արյունը չէր կարող վերացնել մեղքը, Ռուսերենում գրված է, ունիչտոժից գրիխ,
չէր կարող վերածնել մեղքը։ Հիմա ամեն անգամ մեղքի հիշողությունը, գիտակցությունը լինում։ Եվ նոխազների արյունը չէր կարող այդ մեղքի գիտակցությունը վերածնել։ Ինչի մասին է խոսքը։ Որ Քրիստոսը երբ որ եկավ, մեկ անգամ մշտահաջորդ խոսքերում գրված է այդ մասին, այդ մասին արդեն կընթերցեք։ Քրիստոսը վերցրեց մեզնից այդ մեղավորության գիտակցությունը։ Մենք հիմա ոչ թե ապրում ենք մեղավորության գիտակցությամբ, այլ արդարության գիտակցությամբ, որովհետև մենք Հիսուսի հետ նստած ենք հոր աջ կողմը, որպես նոր արարածներ։ Ամեն։ Ու երբ որ դու սայթափում ես, ոչ թե դավանի ինչքան մեղավոր, ինչքան վատն ես դու, դավանի ով ես դու Քրիստոսի մեջ։ Ամեն։ Ալելույա։ Երբ որ դու տկարանում ես, դժվարություն կա ֆիզիկական, դավանի ինչքան շատ է ցավում, այսինքն ոչ թե երևույթով քայլի, այլ հավատքով քայլի, որ նրա վերքերով դու բժշկված ես, ինչ ունես դու Քրիստոսի մեջ։ Երբ որ դու ինչ որ կապվածության կամ խնդրի մեջ ես, ոչ թե դավանի ինչքան այդ կապանքները ուժեղ են, ազդեցիկ են, այլ դավանի ով ես դու Քրիստոսի մեջ, որ ես ազատագրված եմ։ Մենք ազատ ենք Հիսուս Քրիստոսով։ Ամեն։ Այսինքն ինչ ենք մենք խոսում, ինչ որ մենք խոսում ենք, դա արձակում է համապատասխան հավատ։ Այն ինչով մենք լծված ենք, մենք հավատում ենք դրան։ Եթե դու մեղավոր գիտակցությամբ ես լծված, դու դավանելու ես մեղքը։ Եթե դու հիվանդության գիտակցությամբ ես լծված, դու դավանելու ես հիվանդությունը։ Եթե դու մահվան հոգով ես լծված, դավանելու ես մահը։ Եփեսացիների 4-րդ գլխի 27 խոսք ասում է. ոչ մի ապականված խոսք ձեր վերանից դուրս չկա։ Ռուսերենով ասում են «Nikakoye gniloye slovo», այսինքն մեռած խոսք ձեր վերանից դուրս չկա, որովհետև մենք կյանքի խոսք ունենք մեր մեջ, մենք լծված ենք կյանքի խոսքով, որպեսզի մենք խոսենք կյանքի խոսքեր, օրհնության խոսքեր, ազատագրող խոսքեր, հաղթության խոսքեր, բարգավաճող խոսքեր։ Ամեն։ Ալելույա։ Որովհետև Տերը մեզ տվեց արքայությունը, իր ողորթերին տվեց արքայությունը, եւ նրանք ովքեր վերցնում են շնորհքի առատությունը եւ արդարության պարգևը, այս կյանքի մեջ թակավորեն Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ալելույա։ Ալելույա։ Սիրելիներ, Աստված մեզ կանչել է հաղթական քրիստոնեական կյանքով ապրելու համար։ Աստված մեզ կանչել է հավատքով ապրելու համար, հավատքով քայլելու համար, ոչ թե երևույթով, որպեսզի մենք ապրենք այն ավելիոր կյանքով։ Հիսուսն ասեց. Գողը գալիս է, որ գողանա թալանե գործին իսպանի, բայց ես եկա, որ դուք ունենաք կյանք եւ այն ավելի կյանք։ Ռուսերենով ասում է ժիզ սիզբիտկը, այսինքն լիարժեք կյանքով, լիքը կյանքով, լեցուն կյանքով։ Այո, այո, աստվածային այդ երկնային կյանքով մենք այստեղ ենք, որպեսզի ապրենք այդ կյանքով։ Դրա համար է Հովանեսը Գայոսին ասում, որպեսի քո հոգին, որպեսի դուք ամեն բանի մեջ հաջողված ունես ու առողջ ունես, ինչպես քո հոգին հաջողության մեջ է։ Ռուսական դուշա թվայա պրիստ բայ։ Այսինքն, ինչով դու լծված ես, ինչ դու մտածում ես, ինչ դու խոսում ես, դա էլ քո կյանքում լինելու է։ Լծրու քո դուշան, քո հոգին Աստծո խոսքով, ճշմարտությամբ, հավատքով եւ կապրես լիարժեք կյանքով, ամեն բանի մեջ հաջողակ, առողջ եւ օրհնված։ Ամեն։ Օրհնյալ է Աստված, որ մեզ օրհնեց ամեն հոգեոր օրհնություններով Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Եվ այդ ամենը Աստված մեզ տվեց ոչ թե ինքնանպատակ ձեւով, այլ որպեսզի մենք լինենք այս երկրի վրա իր փառքին ներկայացուցիչները եւ իր զորության դրսեւորումը, որպեսզի մենք ամեն բան ունենալով բարի գործերի մեջ առատանանք Աստծո փառքի համար։ Ալելույա։ Աստված մեզ որ ուղարկեց, Աստված մեզ չուղարկեց ինչ որ խղճուկ, տկար, ինչ որ մարդկանց հիվանդ, չունևոր, առանց զենքի սպառազինության։ Աստված եկեղեցին Աստծո բանակն է, կատարյալ սպառազինությամբ, լիարժեք բոլոր շնորհքներով, օրհնություններով, հաղթական խոսքով եւ գործով, որպեսզի իրականացնի Աստծո ծրագիրը, կործանի սատանայի ծրագիրը եւ հաստատի Աստծո թագավորությունը այս երկրի վրա։ Ամեն։ Ալելույա։ Օրհնյալ ամեն դեր։ Դու կանչված ես հաղթելու համար, դու կանչված ես ապրելու հաղթական կյանքով, լիարժեք կյանքով, օրհնյալ կյանքով։ Ամեն։ Ալելույա։ Աղոթենք, հա՞։ Հավիտենական չափանիշներից իջնենք, հա՞։ Ալելույա։ Փառք Հիսուսին։ Եկեք գոհանանք Աստծո ուղղակի։ Ուղղակի վերցրու սա։ Սա վերցրու քո համար։ Ուղղակի պրակտիկ ձևով, իրավի սա քո կյանքում։ Աստծո խոսքը, Աստծո խոսքն ասում է, արդարը հավատքով ապրում։ Տրված է, որ յուրաքանչյուր քրիստոնյա ապրի հավատքով։ Տրված է, գրված է, որ երևույթով չեն քայլում, այլ հավատքով են քայլում։ Մենք կարանք հավատքով թակավորությունների հաղթենք, եւ իրավիճակները, որտեղ մենք հայտնվում ենք,
որի մեջ մենք ընկնում ենք, որը սատանան հաճախ կառուցում է մեր կյանքում, թակարդները, խնդիրները, դրանք, գիտեք, մենք չպետք թողնենք ինքնահուսի, դե ոնց կլինի, կլինի, երբ կանցնի, կանցնի, տեսնենք ինչ արինում, մենք էստեղ ենք, որպեսի կերտենք մեր ընթացքը, մենք ոչ թե քամուց քշված մի հատ ինչ-որ նավակ ենք օվկիանոսի մեջ, մենք հզոր շարժիչով ռազմանավ ենք, որ ինքն է որոշում իր կուրսը, իր գնալու ճանապարհը, իր անելու գործը, ամեն, դու այդպիսին ես ես երկրի վրա, դրա համար փոխի իրավիճակները հավատքով, փոխի քո ընտանիքի իրավիճակները հավատքով, վերցրու Աստծո խոսքը, փոխիր քո կյանքի իրավիճակը հավատքով, փոխիր քո հիվանդ վիճակը հավատքով, փոխիր քո կապված վիճակը հավատքով, եղիր ազատ, եղիր հաղթող, եղիր լիարժեք կյանքով, ամեն, հարկ քեզ Տեր, երկնային գոհանում ենք քեզնից, փառաբանում ենք քո անունը, շնորհակալ ենք քեզնից, մեծարում ենք քեզ, խոնարհվում ենք քո գահի առաջ, ողջ փառքը քեզ ենք տալիս, Հայր, մենք բացում ենք մեր սրտերը Տեր, որպեսզի քո խոսքը մարմին դառնա ու բնակվի մեր մեջ, այո Տեր, թող քո խոսքը մարմին դառնա մեր մեջ, կենթանանա մեր մեջ Տեր Աստված, քո խոսքը կենթանի եւ զորեղա, քո խոսքը հոգի եւ կյանքա, շնորհակալ եմ ամեն մի քրոջս ու եղբորս համար, որ այստեղ այսօր այս երեկոյան մենք իրար հետ հաղորդակցեցինք քո խոսքով Տեր, քո խոսքը ճշմարտություն է Տեր, քո խոսքը Տեր Աստված ապարաժը ջարդում է Տեր Աստված, քո խոսքը ջրերը ճեղքում է, քո խոսքը կրակի նման է, որ այրում է Աստվածին, ալելույա, փառքես քո խոսքի համար, փառքես քո կենդանի զորեղ խոսքի համար, մենք ընդունում ենք քո խոսքը, քո խոսքի համաձայն հիմա մենք հավատքով ընդունում ենք քո խոսքը, դնում ենք մեր սրտում Տեր Աստված, ալելույա, եւ որոշում ենք կայացնում քայլել հավատքով, ապրել հավատքով, եւ այս երկրի վրա լինել քո փառքի ներկայացուցիչները եւ քո սորության դրսեւորումը Հիսուս Քրիստոսի զորավոր ու փառավոր անունով, ալելույա, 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 ամեն, Հիսուս